به رو Քոչարի Մոսկվայի շուկաներում Հայաստանից արտահանված ծիրան գներում մեծ հերթերին փոխարինեց գերուխումը, հետո քեֆն ու ուրախությունը։ Հերթերի մեջ անգամ նշանադրություն եղավ, նշանի մատանին էլ ծիրանի մեջ։ Այսպես մոսկվայաբնակ հայերը պատասխանեցին ադրբեջանական ծագմամբ գործարարներ Գոտ Նիսանովին և Իլհամ Ռահիմովին, որոնց պատկանող Մոսկվայի խոշոր Food City շուկայում երեք արգելվել էր հայկական ծիրանի մուտքը։ Չնայած Տավուշում ընթացող ռազմական գործողությունների զուգահեռ գյուղմը թերք արտահանող հայերի համար ստեղծված խոչընդոտներին, այսօր Մոսկվայում գտնվող հայկական բեռնատարներում մնացած գրեթե ամբողջ միրգը վաճառվել է։ Ես աշկի ծիրանի գործ ես դու սկսելու անել։ Հա կարելի է փորձել։ Այ կոնյակ ապակ ասում ստեղ, կոնյակն էլ զապրետան էին, բերեին ստեղ մի անգամից։ Հերթերն այնքան մեծ ու բազմամարդ էին, որ ծիրանին սպասող հայ աղջիկներից մեկը կես կատակ, կես լուրջ ասաց, հիմա կռիվ կսկսվի։ Բայց դուք պատկերացնում եք, մենք սաղը ստեղ մի երկու ժամ կանգնած ենք, հելը թազա մարդիկ են եկել, հաստատ կռիվ կսկսվի, եկ գոնե մենցի գրել եք սուսակով։ Կեսօրից հետո Հայաստանի էկոնոմիկայի նախարարությունը Ռուսաստանում Հայաստանի դեսպանության հետ համատեղ հայտարարեց, երկու այլ ընտրանքային լուծում է տրվել խնդրին, հայկական գյուղմը թերքով բեռնված մեքենաներին առաջարկելով տեղափոխվել Շելկովի Պույծ առևտրի կենտրոն, որը Food City-ից 10 կիլոմետր է հեռու, կամ էլ Բուխտա Մեծածախ առևտրի կենտրոն։ Այս կետն առաջարկում է Տաշիր ընկերությունների խումբը, այստեղ հայերը կարող են անվճար կայանել։ Սանկտ Պետերբուրգում էլ հայկական գյուղմը թերքի վաճառքի համար անվճար տեղեր որոշեց հատկացնել Պարգևաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի հիմնադրած Լեո Մոլ առևտրի կենտրոնը։ Ադրբեջանցի միլիարդատերներին պատկանող Food City շուկայից հայ առևտրականներից զատ դուրս են հրավիրվել նաև բանակցությունների եկած Ռուսաստանում Հայաստանի դեսպանատան ներկայացուցիչները։ Հայաստանի խորհրդարանական ուժերը ահազանգում են ադրբեջանցիներին պատկանող շուկայում տեղի ունեցածի մասին և հրավիրում իրավապահների ուշադրությունը։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, հղումանելով Ռուսաստանի սահմանադրությանը և քրեական օրենսգրքի խտրականությունների մասին, հոդվածներին պնդում է, շուկայի սեփականատերերի գործողությունները հակասում են Ռուսաստանի Դաշնության օրենսդրությանը։ Իշխող Իմքայլը, խմբակցության պատգամավոր, ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանն էլ Facebook-յան իր էջում գրել է. «Սա անհետևանք չպետք է մնա»։ Տեղեկացնելով, որ տնտեսական մրցակցության հանձնաժողովը Ռուսաստանի գործընկեր կառույցի հետ հետամուտ կլինի կատարվածին։ Եվ եթե պաշտոնապես հիմնավորվի, որ ազգային խտրականության հողի վրա ակնհայտ հակամրցակցային վարքագիծ է ցուցաբերվել, ապա դրան պետք է հետևեն համապատասխան քայլեր», գրել է Թունյանը։ Ազատությունը զրուցեց Ռուսաստանի հայերի միության փոխնախագահ Լուսիկ Ղուկասյանի հետ։ Նրա փոխանցմամբ միության նախագահ Արա Աբրահամյանը այս խնդրով հանդիպել է և բանակցել է ՌԴ նախագահ Պուտինի աշխատակազմի ազգությունների գործերի դաշնային գործակալության ներկայացուցիչների հետ։ Բանակցությունների արդյունքում հավաստիացումներ եղան, որ մեր հայրենակիցների անվտանգությունը ոչինչ չի սպառնում։ Հիմա մենք կատարված ենք քաղաքական գնահատական տալու ուղղությամբ ենք աշխատում։ Երբ Ռուսաստանի Դաշնության տարածքում գործում է ոչ թե այդ երկրի օրենքները, այլ Բաքվից հրահանգված բարքերը, Ղուկասյանը հիշեցնում է, Մոսկվայում ադրբեջանցիները հակահայկական ցույց են անցկացրել։ Ադրբեջանի դեսպանն էլ օրեր առաջ հայտարարել է, թե հնարավոր է լայնածավալ պատերազմ սկսվի։ Միության փոխնախագահն ընդգծում է, որ ամենն ամբողջացնելով երևում է, որ Բաքուն Ռուսաստանին թելադրում է, թե ինչպես պիտի հայերն ապրեն այս երկրում։ Վաղը կսկսեն թելադրել, թե ինչպես ապրեն ուկրաինացիները, բելարուսները։ Ղուկասյանի խոսքով Մոսկվայի այլ շուկաներում այս պահին նմանատիպ խնդիր չկա։ Միությունը Ռուսաստանաբնակ հայերին հորդորում է սադրանքներին չտրվել։